Սամվել Վարդանյանը ընդունվում է նորմալ դատական նիստը ընթացավ, նորմալ մենք մեր բոլոր փաստարկները ներկայացրեցինք, մեր շատ օգնեց մեր գործի կես պարոն Վարդևանյանը, որը թարմ ուժ էր, ներկայացրեցինք այդ թվում նաև առաջի հերթին խոշտակման փաստով, որ մեր քրեական դատավարության ներսում նախատեսում է սպառնացով վտանգից ելնելով անձին ազատ արձակելու պահանջ, դա առանձին դրույթ է մեր քրեական դատավարության ներսում, որ հաճախ չի օգտագործվում։ Իմ գործընկերը հիմա փորձեմ նաև հրապարակենք, որտեղ դատարան ներկայացրեցի պաշտոն։ Մենք հրապարակենք, հա։ Հենց հիմա մենք կհրապարակենք այն լուսանկարը, որ մենք չենք հրապարակել մինչ այսօր, որտեղ դատարանին պետք է ներկայացնեն։ Ուրեմն հենց հիմա այն գործընկերը Վարազդատ Հարությունյանը տեղադրի իր սոցիալական ցանցում, դա շատ կարևոր նշանակություն ունեցող հանգամանք է, որտեղ մենք տեսնենք դատային արդեն ներկայացրել են դրամարի կառուցումը։ Խոսքը խոշտանգումների փաստով։ Խոշտանգումների փաստով, ինչու է շատ կարևոր նշանակություն ունեցող։ Դեպես տեսել եմ, որ տարբեր մարդիկ կասկածի տակ են դնում, և գիտեք, խոշտանգումների հետ կապված հանցակազմերը բոլոր միջազգային ստանդարտներով լրիվ ուրիշ ապացուցողական չափանիշ ունեն։ Եթե ներկայացվում է դետալացված մանրամասն պնդում, ուրեմն պետության պարտականությունն է, այն հերքել այլ ոչ թե մեր պարտականությունն են հաստատել։ Անգամ այս պայմաններում մենք ունենք մի այնպիսի ապացույց, որը ակնհայտորեն հաստատում է այն ամեն ինչը, ինչ որ մենք ասում ենք, ինչի մասին է խոսքը։ Նախորդ օրը, այսինքն այն ժամանակ, երբ որ վերջին գործողություններ կատարվում, ապրիլի 15-ին ժամը 23:30-ի սահմաններում, Փառք Աստծո, նոր քրեական դատավարության նորեկից նախատեսում է տեսագրման պահանջ, տեսագրվել է անձը, նստած է շալվարին, որևէ հետք չկա, հետո տեղափոխվում է ԶՊՎ, ընթացքի մասին էսպանին չեմ ասում, մնում է ԶՊՎ-ում, հավատացնում եմ ձեզ, որ ԶՊՎ-ի իր խցում որևէ կանաչ ներ ԶՊՎ-ում, ահա, ԶՊՎ-ում անկախ ամեն ինչից արձանագրվում այն վնասվածները, որոնք չեն եղել, երբ մենք քննիչը հաջողություն ենք ասել Սամվել Վարդանյանին և ճանապարհել ենք ԶՊՎ-ը։ Ես ուզում եմ ներքի հանգամանք ասել, որովհետև դա անհերքելի է։ Մնացածի հետ կապված տարբեր, ուրեմն ոտքի վրա, երկու ոտքերի վրա հիմա նկարը կտեղադրվի, խոտերի կանաչ հետքերն են, ճղճղած և խոտերի կանաչ հետքերն են։ Խոտի կանաչ հետքերն են։ Խոտ որտեղից, ասես այդ մարդը Երևանի քնչական վարչությունից գնտարել են ԶՊՎ-ը, ԶՊՎ-ից տեղափոխել են ուրեմն փորձակնության Հերացի փողոց։ Խոտ որտեղից։ Եթե տեսագրությունը կա նախորդ երեկոյան, որ ոտերը լրիվ արզավոր, ոտերը լրիվ մաքուր, և Հերացիում հիմա էլ է իհարկե նույն վիճակում, դատարանը տեսավ այդ կանաչ խոտը, իր նկարագրությունը ծնկելու, գլուխը խփելու և այլն և այլն։ Այս օբյեկտիվ հանգամանքը հաստատում է այն ամեն ինչի, ինչ որ Սամվել Վարդանյանը ներկայացնում։ Բայց մինչ այս պահը որևէ մեկը հերքել է, որ տեղի ես ես նկատում եմ, որ ինչ որ ԿՊԱ-ական շրջանակներ կասկածի տակ են դնում այդ հանգամանքը։ Իմ գիտեք, սա շատ կարևոր հարց է, որովհետև եթե մենք հաստատում ենք, իսկ մենք այստեղ դատարանում սա ներկայացրեցինք, եթե մենք հաստատում ենք եւ անհերքելի ապացույց ենք ներկայացնում, ուրեմն ուղղակի պետք է ժոպե առաջ արդեն իսկ լիներ տեղեկատվություն այն մասին, որ օրինակ այդ երկու ոստիկաններին իրարից անջատ արդեն հարցակննել են։ Որերորդ օրն է արդեն։ Սա է չափանիշ, առաջին իրարից անջատ հարցակննել են։ Դեպ նրանք դեռ աշխատում են այդ ոստիկանները։ Եվ այլն։ Դա խոշտանգման դեմ պայքարի ամենակարևոր ստանդարտն է։ Եվ երբ որ մենք լսում ենք, որ դե գիտեք ինչ, հանցագործության մասին հաղորդում եք ներկայացրել, 24 ժամանակ ունենք որոշում կայացնելու, այն դեպքում, երբ երեք էր քննիչի ներկայությամբ, դեռ կեսօրին, երեք կեսօրին էր, որ մեր վստահորդը այդ փաստերը ներկայացներ, պետք է 5 րոպե հետո ներկայացներ, մենք որևէ այսպես դրական ակնկալի կար հասարակ այս խոշտանգման հետ կապված գործընթացներից չունենք, դրա համար մենք դատային ներկայացրեցինք, որ դուք վերջին պատվարում եք, տեսնենք, դատարանի ինչ որոշում կայացնի, բայց մի բան էլ ասեմ, անկախ ամեն ինչից մենք ներկայացրեցինք նաև այլընտրանքային խափանման միջոցի միջնորդություն, ուզում եք սա համարել փրկագին, ինչ ուզում եք համարել սա, 10 միլիոն դրամ չափով գրավ, բնականաբար բոլորս էլ հասկանում ենք, որ մենք բոլորով ենք այս գործընթացին մասնակցելու, եթե տա աստված այս որոշումը լինի, գումարած տնային կանանք։ Սա եղել է մեր առաջարկը դատարան։ Պարոն Մելիքյան, վերադառնանք կալանքի նիստին, հա, մեղադրանքի հիմքում ի՞նչ ա դրված, ի՞նչն են դիտարկել ճշտամանքի հրահարում։
տեսանյութը, որին դուք ծանոթ եք, դրա գնահատականն է, այսպես ասեմ։ Բայց եթե ավելի ընդհանրական էլի, հենց մենք այդ հարցն են տվել ենք վարորդ իրականացնող մարմնին, որ ձեր մեղադրանքի մեջ որ գրել եք այս ոնց ասեմ, այդ վերացական արտահայտությունը, այդ տիտխոսային արտահայտությունը, այլ դրա բացվածքը որն է, այդ գրել եք հանցակազմի բնորոշումը։ Դե հիմա փաստերի մեջ տվեք, որոնք են դրանք, այդպես էլ պատասխան չենք ստացել։ Իսկ դատավորի հետ պատասխան չեք ստացել դիրքորոշումի ինչպես։ Դատավորը իրավունք չունի դիրքորոշում, այլ դատական ակտիկա ասում է։ Ակտի մասին չեմ խոսում, դատախազի հանրային մեղադրողի հետ շփումներում ինչպիսի ներածություն են։ Հանրային մեղադրողը այստեղ չէր, քնիչներն էին պաշտպանում մեղադրանքի կողմի դիրքորոշումը, և ես չգիտեմ, դրանք առարկում էին, չգիտեմ, ես հիմա չեմ ուզում գնահատական տալ նրանց առարկությունը։ Իսկ քննարկման առարկա դարձավ, որ Հովիկ Աղազարյանն էր հարվածել, նաև վիրավորանքներ, նաև Ալեն բոլոր վերաբերելի հարցերը քննարկվեցին, թե Վարազդատ Հարությունյանի, թե իմ, թե Թարմուշ, մեր շատ լավ գործընկեր, ուրախ ենք, որ մեզ միացավ Արամ Վարդեմանյանի կողմից, ներկայացվեցին բոլոր մեր պատկերացման վերաբերելի հաստատները։ Հրացուցիչ բան ես պահին չունենք ասելու, եկեք սպասենք ժամը կես, երկու ժամ։ Իսկ նրանց էցի ենթարկողների վերաբերել, ես չեմ դատարի այս հարցը։ Դատարանի խնդիրը, դատարանի առջև ներկայացված չկա, դատարանի առջև ներկայացված հարցը մեկն է, քանի որ կա վտանգ, ազատ արձակել, թեկուս այլընտրանքային խափանման միջոցներ, նույնիսկ դրան ենք պատրաստվում, քանի դեռ կա վտանգ, իսկ մենք ապացուցում ենք, որ վտանգը մեղմ ասած շարունակվում է գործում։ Դատարանը, որին մենք դիմում ենք պատվարժան դատարան, վերջին պատվարն է, մենք տեսնում ենք քաղաքական իշխանության ուղիղ ազդեցություն, և այն մարդիկ, որոնք որ ընտրել են դատավոր դառնալու ուղի, պետք է իմանան, որ մի օր լինելու է այսպիսի դատավարությունը, պետք է որոշում կայացնել ուղղակի, դու դատավոր ես, թե դատավոր չես։ Դուք նկարահրապարակ եք ասում։ Այո, հրապարակել եմ Facebook-ում։ Ուզում եք վերցրեք մեր հարցազրույցի ընթացքում իմ գործընկեր հրապարակեց, սա շատ կարևոր փաստ է, որը անհերքելի է դարձնում այն դետալացված պնդումները, մարմնական վնասվածքները իհարկե շատ-շատ կարևոր փաստարկեն, բայց եղել են դեպքեր, ոչ այս իրավիճակում, մենք ինչ-որ հակառակ մոտեցումներ են եղել այլ պատճառահետևանքային կապերի մասով, սա պատճառահետևանքային կապ, այլ հնարավոր չի գտնել։ Մարդը խոտի հետքերը որտեղից, երբ որ դուրս է եկել հիմնարկից, մեքենան նստացրել են, չի նստել են, նստացրել են մեքենան, տարել են ձպը, հետո նստացրել են մեքենան, տարել են փորձակնությունների կետրոն, ուր է խոտը, ընդեղ նկարահանված է, այստեղ նկարահանված է, ուր է, մինչև հիմա էլ այսպես խոտն է։ Եվ հստակ ժամ ասել են, երբ է լինելու որոշումը։ Չէ, չէ, ասես պատրաստ բառացիորեն դատարանի որոշումը ձևակերպել տվել, պատրաստ լինելուն պես, հավանաբար ժամ ու կես, դա էր ձևակերպել։ Այսքանը լրացուցիչ բան չունենք ասելու, ուղղակի արամ է։